Այսօր շատ մեծ իրադարձություն է մեր համալսարանում, Եղիշե Քյարենցի անվան լսարանը համալրվում է նոր գրքերով, շատ մասնագիտական, շատ հետաքրքիր, և այդ նվիրաբերությունը տեղի ունենում հանդիսավոր պայմաններում, այսինքն մեկնշում ենք այդ իրադարձություն, և այդ գրքերը հանձնել է ռուս և համաշխարհային գրականության ամբիոնի վարիչ Լիլիթ Սուրեմնամելիքսեցյանը։ Դա իր ընտանիքին պատկանող ժառանգություն է, որը պատկանում է Անահիտ Վարդանյանին, նա բանասիրական գիտությունների թեկնածու է, երկար տարիներ կես դարը մոտապես իր կյանքը նվիրաբերել է մեր մտավոր մշակույթին, աշխատելով Մանուկ Աբեղյանի անվան գրականության ինստիտուտում։ Այդ տարիքային տարբերությունը այս 30 տարի ընթացքում երբևէ չեմ զգացել, ինքը միշտ եղել է օրինակ մեզ համար, արիստոկրատ մտավորականի, ճշմարիտ մտավորականի, էնցիկլոպեդիս, ցանկացած հարցով կարելի էր իրեն դիմել, և նաև այդ իր մտավորական կերպարը նաև ամեն առօրյա հարաբերություններ ուներ Երևում։ Ուրախ եմ, որ այսօր իր գրքերը, գրադարանը տեղ կգտնի այստեղ։ Моя свекровь действительно полвека занималась армянской литературой и армянским литературоведением. Она внесла очень такой добросовестный и серьезный вклад в изучение Ванессы Туманяна, его сказок в контексте мировых сказочных сюжетов. Она занималась подготовкой академического собрания сочинений и ни одного, и Аветика Исаакяна. И мы подумали, что будет правильно, чтобы жизнь этой доброй и замечательной женщины, и жизнь ее книг, и жизнь ее литературных интересов продолжалась. Искренне и верчу мир хамасанин на виду, мы она и двартаняне харсы. Тигин Лилит Меликсетяна. Вот я бы синдзяма шататели понять, как уж адвицун махацатас гакани ханде, пайнель кесуви ханде. Амена марткайна, амена лаватку чернизмели. Այս գրքերը նվիրվում են մի մարդու գրադարանից, որ հետ ես աշխատել եմ 35 տարի Ակադեմիայի գրականության ինստիտուտում։ Գրականության ինստի հին լավագույն աշխատողներից մեկն էր, որի անունը մեր հրապարակած շատ ու շատ գրքերի վրա կա, մանավանդ դասականների երկերի հրատարակությունների կազմի վրա գրված է Անահիտ Վարդանյան։ Պրոշյանը, իդեր 53 թվականի դատարակություն է, տեսեք, խնամքով պահված։ Եվ իհարկե Ղազարոս աղայան թանկ անուն վերնատան անդամներից մեկը, որը հրաշալի գրականություն է ստեղծել և մշակույթ, դա սիրակող անհատականությունն է իր ազգը և ընդհանրապես մշակույթի կարևոր ներկայացուցիչ, Հովհաննես Թումանյանի կողքը միշտ։ Նրանք մտերմագույն ընկերներ են եղել։ Ահա ես նրանք տեսա, մեծ մտավորական, միջանոց ռուս գրականության լավագույն գիտակ և համեստագույն գրող, որը բոլոր ժամանակներում եղել է իսկապես գրականության վիրա և հայ գրողների նկատմամբ որոշակի հետաքրքիր վերաբերմունքով։ Անահիտ Վարդանյանի գրադարանում հայերեն թարգմանությունը կա և այստեղ դուք հնարավորություն ունեք կարդալու Ֆրանսվերսել Վերֆելի «Մուսալեռան 40 օրը»։ Նա իսկապես շրջել է Մուսալեռում 30-ականների վերջին, երբ մուսալեռները երկրորդ անգամ եկան, և իր տեսածը այստեղ պատկերել է։ Գիրքը իսկապես ունի Չարենցի խոսքերով ավարտել իմ խոսքը, որ «տիեզերք է անեզեր», իսկապես «տիեզերք», եթե դուք ուզում եք իմանալով է մարդը, ինչ է կյանքը, ինչպիսին են մարդկային հարաբերությունները,
ապա այն յուրականության մեջ կգտնեք, եւ յուրականության մեջ ոչ միայն կգտնեք հարաբերությունները մարդկային եւ մարդուն, այլեւ նաեւ պատմության ընթացքում լավագույն ձևով արտահայտված է մեր յուրականության մեջ, ոչ թե պատմության դասագրքերում, այլ հենց յուրականության մեջ այդ ընթացքը կտեսնեք, սկսած խորենացուց մինչեւ մեր ժամանակները, այնպես որ շնորհավորում եմ ձեզ եւ շնորհակալություն, շնորհակալություն այսպիսի ուրեմն իրականության համար. Сегодня для меня очень волнующий день. Знаете, Брэдбери говорил, что самое худшее преступление по отношению к книгам – это не сжигать книги, а перестать их читать. Поэтому мы считаем, мы, я имею в виду нашу семью, мы считаем, что книги должны читаться, что книги должны быть близки людям. Հարասակ այս առողջություն ինձ համար կարևոր երկու բանով։ Հայերեն գրքեր, լավ հայերեն գրքեր, որոնք մեր համալսարանին համար շատ կարևոր են։ Մեր գրադարանը լավ գրադարան է, կամաց-կամաց հարստանում է, բայց հայերեն գրքեր դեռ քիչ են, իսկ այս գրքերը հայ դասական գրականություն, գրաքննադատություն, որոնք շատ պետք են գոնե մի քանի մասնագիտություններ ուսանողներին, հարստացնում են մեր գրադարանը։ Я очень благодарна госпоже Пашаян, заведующей кафедрой армяноведения, и нашему университету, как говорит наш ректор, лучшему университету всех времен и народов, за то, что есть такая возможность, за то, что принимается этот дар, что он будет востребованным, живым, и я уверена, что в кабинете Чаренца, значит, на кафедре армяноведения есть настоящие ценители, читатели и почитатели книг, и просто спасибо. И еще мне кажется, что каждый человек жив, пока его помнят. Пока его помнят, пока его ценности, его приоритеты имеют значение. Для моей свекрови главным приоритетом, наверное, была все-таки книга, культура, литература. И просто мне кажется очень важным, что эти ценности продолжаются, и что сегодня при поддержке замечательной кафедры есть возможность приобщить к этим ценностям новых, красивых наших студентов.